Եվ ուզում եմ բոլորիս մեր հասարակության դերեկացնել, որ այս տարի կա որոշակի առանձնահատկություն։ Ինչպես հայտնի է մեր տոնական օրերին, գրեթե ողջ հասարակությունը Արցախի շրջանի մեջ է լինում և հիմնականում բավարարվում են տուն այցերով, որը շատ հայկական էսպես ավանդույթ է, սակայն այս գործընթացից դուրս են մնում հատկապես մեր զբոսաշրջիկները, և այն մարդիկ, ովքեր մեծ ցանկություն ունեն հավաքային քաղաքային միջոցառումներին մասնակցություն ունենալու իրենց երեխաների, ծնողների հետ, և որին միտված այս տարի մենք առավել ակտիվացրել ենք այս ծրագրերը, մասնավորապես իբրեւություն նախորդ տարիների, այս տարի մենք ունենանք ծրագրեր նաև գումարի 1-ին, 2-ին, 3-ին և հաջորդ օրերին ազատության հրապարակում, որտեղ տոնական հանդիսություններ կլինեն երեկոյան ժամերին, ձեզ բաժանված բուկլետներում դրան հստակ ըստ ժամանակակրության ժամանակացույցի գրաֆիկով երևում է։ Մենք կարծում ենք, որ այստեղ մեր զբոսաշրջիկները կարող են մեծ մասնակցություն ունենալ, ինչպես հայտնի է վերջերս ակտիվացել զբոսաշրջությունը Երևան քաղաքում և ընդհանրապես Հայաստանում, և հնարավորություն է ընձեռվում, որպեսզի մարդիկ նույնպես կարողանան իրենց աճելի ժամանցը մայրաքաղաքում անցկացնելու։ Եվ նույն ժամանակ մենք նախանշել ենք 50-ից ավելի ժամանցի օբյեկտներ, կազմակերպություններ ու կառույցներ, որոնք գործելու են ամսի 1-ին, 2-ին, 3-ին, տոնական բոլոր օրերին, հյուրընկալելով մեր հյուրերին և համակարգացիներին, որովհետև սովորաբար դրանք փակ էին լինում, այստեղ որոշակի աշխատանք է տարվել նաև մասնավոր ընկերությունների հետ, առաջարկելով, որ միջոցառումների ժամանակ և ընդհանրապես այդ օրերին բաց լինեն համապատասխան սննդի օբյեկտներն ու ժամանցի վայրերը։ Նախորդ տարվա փորձը մի քանի թանգարանների մասով ցույց տվեց իր արդյունավետությունը, մենք ունենանք Երևանի քաղաքապետարանի ենթակայության բոլոր թանգարանները ուրեմն բաց կլինեն և հյուրընկալեն մեր քաղաքացիներին, նրանցից մի քանիսը ունենան առանձին տոնական համանուրյա ծրագրեր, հատկապես երեխաներին ուղղված։ Այս ցանկում ավելացել են նաև Մշակույթի նախարարության ենթակայության բազմաթիվ թանգարաններ, որոնք սովորաբար փակել են։ Մենք ամսի 10-ից, դեկտեմբերի 10-ից կմեկնարկենք նաև Հյուսային Պողոտայում արդեն ավանդական դարձած ծննդյան տոնավաճառը, դեկտեմբերի 11-ին դեպի ապագա սառցե ներկայացման պրեմիերա Իրինա Ռադինայի Գերասահքի դպրոցում, դուք գիտեք, որ արդեն մի քանի տարի են համարում ենք սա Երևան քաղաքի համար դուք ձեռքբերում հիմնադրվեց Ռադինայի ուրեմն սահատաշտը, Իսակովի Պողոտայում, որտեղ հնարավորություն են ձեռնելու այս օրերին նաև քաղաքացիները, որպեսզի կարողանան մասնակցել և չմուշք չել և միևնույն ժամանակ տեսնել մի շարք ներկայացումներ, ինչպես դեկտեմբեր 11-ին, այնպես էլ դեկտեմբերի 26-ին և 28-ին, որոնք նոր ներկայացումները, նոր հասկացություն ընդհանրապես մեզ համար և մեր ապրում է բացառապես մեր ուրեմսաների ռեսուրսով, որն անշուշտ ուրախալի երևույթ է։ Դեկտեմբերի 31-ին նոր տարվա գիշեր խորագրով Հանրապետության հրապարակում գլխավոր տոնածառի մոտ տեղի ունենա ավանդական, շատ հետաքրքիր, ունակեր, խորհրդանշական երանգի միջոցառում, որի մասով նախապատրաստական լուրջ աշխատանքներ են արվում, և կեսգիշերին մենք ունենանք նաև շքեղ հրավառություն, բոլոր երևանցիներին սիրով հրավիրում ենք Երևանում, Երևանի կենտրոնում Հանրապետության հրապարակում դիմավորելու ամանորը նոր տարին։ Պետք է տեղեկացնեմ, որ դեկտեմբերի 19-ին է նախատեսվում այս տարի տոնածառի լույսերի հանդիսավոր պահման արարությունը Հանրապետության հրապարակում։